Թերթեյեմը գրում է. Մայիսի 26-ին ժամը 21:10-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը հանձանգ է ստացվել, որ Երևանի Սերո Խանզադյան փողոցի տներից մեկի այգու պարիսպը փլուզվել է էլեկտրական սյան վրա և փակել ճանապարհը։ Դեպքի վայրը մեկնել ՆԳՆՓՑ փրկարարական ուժերի վարչության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի փրկարարական խումբը։ Պարզվել է, որ տան այգու հենապատը մոտ 30 քառակուսի մետր փլուզել է, էլեկտրական սյունը շրջվել է կայանած Մերսեդես մակնիշի ավտոմեքենայի վրա, ավտոճանապարհը դարձել է անանցանելի։ Փրկարարները սահմանազատել են տարածքը։